Եռագույնով փաթաթված Արամ Մանուկյանի արձանի մոտ են հավաքվել դաշնակցականները, ծաղիկներ են խոնարում ազգային և պետական գործիչ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի հուշարձանին։ Այսօր նրա հիշատակի օրն է, 105 տարի անցել Արամ Մանուկյանի մահից։ Խորհրդանշական է, որ այսօր ենք եկել Արամի հուշարձանին, և երբ որ նոր մի վտանգ կա, երբ որ մեր պետականության հիմնասյուների վրա այս իշխանությունների հարձակման վտանգը կա։ Արամը գաղափարի մարդիկ էր, արժանապատվությունը, համառությունը, պետական մտածողությունը, հայրենատեր լինելը նրա արյան և էության մեջ էր։ Դաշնակցությունը երբեք ու երբեք չի ընդունում ներկա իրողությունը որպես վախճան։ Արցախի հայաթափումը ժամանակավոր է, վստահեցնում է Հակոբ Տեր Խաչատուրյանը։ Մեր հստակ տեսլականն այն է, որ Հայաստանը չի կարող այսպես կոչված խաղաղության գերծ օրակարգով քնալ առաջ և շարունակապար միագողմանի զիջումներ անել, որովհետև մենք լավ կճանաչենք թշնամին և Թուրքիա ու Ադրբեջան, որը մեկ ժամանակ չեն հակենար, չեն կոհանար իրենց արդեն իսկ գործած բադարներով։ Ընդհակառակը յուրաքանչյուր բադարից հետո, երբ արյան հոդ են առնում, անմիջապես իրենք բահանջում են նորը։ Ադրբեջանը դեմ հանդիման կանգնելով Նիկոլի հետ փորձում է վախի մեջ պահել Հայաստան պետությունն, ասում է Հոյդա բյուրոյի ներկայացուցիչը։ Քաչ գիտնալով, որ այս իշխանությունները ամեն քնով պատրաստ են զիջումներով։ Որ կախվածություն չունենան կամ փրկություն չակնկալենք ոչ արևելքից, ոչ արևմուտքից, պետք է հզորացնենք բանակը։ Նաև պետք է սփակել ադակին քաղաքականության դիվանագիտական մեծ սխալները, որոնց պատճառով այսօր մեկուսացած է Հայաստանը։ Արմեն Հովակիմյան, Գևոր Դարբինյան, լրաբեր։